հակակոռուպցիոն գործող ռազմավարության արդյունքների և նոր ռազմավարության մշակման վերաբերյալ։ 2015 թվականին ընդունվեց Հայաստանի հակակոռուպցիոն ռազմավարությունը։ Այս ժամանակահատվածում կառավարության նախաձեռնությամբ իրականացվել են մի շարք միջոցառումներ ուղղված կոռուպցիայի դեմ պայքարին և կոռուպցիոն երևույթների կանխարգելմանը։ Ռազմավարությունից բխող որոշ միջոցառումներ դեռևս ընթացքի մեջ են, սակայն հայկավոր է արդեն այս փուլում ձեռնարկել միջոցներ նոր հավակնոտ հակակոռուպցիոն ռազմավարություն մշակելու ուղղությամբ, զուգահեռ ներդնելով նոր ռազմավարության կատարման մոնիթորինգի և արդյունքների գնահատման մեխանիզմները։ Հաշվի առնելով վերոնշյալը հանձնարարում եմ, առաջինը հանրապետական գործադիր մարմինների ղեկավարներին, սահմանված ժամկետներում ավարտին հասնել գործող հակակոռուպցիոն ռազմավարությունից բխող անհրաժեշտ գործնական փաթեթների մշակման և միջոցառումների կատարման աշխատանքները։ Երկրորդ, 30-օրյա ժամկետում ըստ ոլորտի մշակել հակակոռուպցիոն նոր ռազմավարության վերաբերյալ առաջարկություններ և դրանք ներկայացնել արտադրության նախարարությանը։ Կառավարության աշխատակազմի ղեկավարին 15-օրյա ժամկետում ավարտին հասնել ներկայումս գործող 4 ոլորտային հակակոռուպցիոն միջոցառումների մոնիտորինգի և գնահատման մեխանիզմների մշակման աշխատանքները, սահմանված ժամկետներում ամփոփել հակակոռուպցիոն ռազմավարությամբ նախատեսված և իրականացված միջոցառումները և դրանց արդյունքները, այնուհետև ներկայացնել ամփոփ տեղեկատվություն, ապահովելով դրա հասանելիությունը հնարավորից լայն զանգվածներին։ Եվ երրորդ, արտադրության նախարարին ձեռնարկել միջոցներ նոր հավակնոտ հակակոռուպցիոն ռազմավարություն մշակելու ուղղությամբ, հստակ արձանագրել թիրախային նոր ոլորտներ, մոնիտորինգային և գնահատման ցուցանիշներ, ինչպես նաև կոնկրետ միջոցառումներ ուղղված կոռուպցիայի կանխարգելմանը և կոռուպցիոն հանցագործությունների քննության համակարգի արդյունավետության բարձրացմանը։ Փաստաթղթի մշակման աշխատանքներում հնարավորից ներգրավել քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների, գործարարների, իրավաբան գիտնականների և այլ շահագրգիռ կողմերի։